kartu bana denk oldu. Sıra atar ki ona ben daha güzel. On var çapet sanmana pas okey işte apet ne apet ne oldu. On var çapet dostu kançan sonu ki nazar var çapet dostu kançan ben daha etmek için. Sahimden olur. Hayır. Աթևի ոլորանների աշխատանք նախորդ շրջանի, որը ստեղության ամբողջ, երբ որ Աթև լծենը դեր չկա, այդ ճանապարհ լիարժեք ծառայեց, մեծ պրոբլեմներ չունեցան։ Լիարժեք ծառայեց, սա այս հատվածն էլ դեր քաղաքի հին վերանորոգացել, դրա համար նաև ավելի արագ մաշվեց, բայց հիմա երբ որ ամբողջովին հիմնանորոգվում, Աթև ծառայեց, եւ սա ծառայի եւ Աթևի ծառայի։ Իսկ այն հատվածում մենք հիշում ենք, որ խոսում ենք, որ նայենք ավելի, հիմա ես տեսնում եմ, որ ճանապարհը երկանորեն լայնանում է, չէ՞, այս հատվածը, այնտեղ չենք նայում, այնտեղ կարող ենք, ոչ ժամանակի ընթացքում էլի կամաց-կամաց լայնացնենք, որ այդ ֆուրերի բանի ըստ անհրաժեշտության, եթե պետք է, ասենք ընտրություն ունենան, բարոդները ուզենան նենց գնան, ուզենան Աթևից էլ։ Հիմա մենք փաստորեն եկեք միատ արձանագրենք այդ այս ընթացքում դեպի Կապան ինչ բան ենք ստեղծել կամ բարելավել։ Մեկը Լծենով ճանապարհն է դեպի Կապան, ճիշտ է, որը լիարժեք աշխատում է, այնտեղ մի հատված կա Տաթև Ավանիում մենք պրոբլեմներ ունենք, այսինքն չենք ընդունել այդ ճանապարհը, չենք վճարել, հիմա պետք է աշխատենք, հիմա դրա լուծումը ոնց ենք պատկերացնում։ Շինարարներ նախագծությունները որոշակի լուծումներ կտրել են, իրականացնեն նոր վերջնականություն։ Աթև Լծենի հետ կապված խնդիր չունի, այնտեղ մենք քարաթափումների տեղեր ունենք, որոնք մենք սկզբանե սպասում էինք եւ մտածում էինք, որ պետք է աշխատան վարչապետ։ Աթև Լծեն հատվածում, բացի դրանից, շինարարության որակ հետ կապված խնդիր ունենք, թե չունի։ Իսկ այնտեղ մեկ էլ շանդ նորավան հատված, նորավան ենթունենք շահագործում, նորմալ է, այնտեղ որակ հետ կապված պրոբլեմ չէ, շահագործում ենք, երկրորդ տարին է, բացարձակ ոչ մի խնդիր չկա ծածկի վրա։ Հիմա հաջորդելու Սարավը սկսեցինք, դե պարզան է, երկար պրոցես է, այդպես ճիշտ եմ հասկանում, որ երբ որ հյուս Սարավը շահագործվեց, այս մյուս ճանապարհները համընկում ըստեղության չունենք, այսինքն դա լինելու է մի հատ ուրիշ ճանապարհ։ Ուրիշ ճանապարհ, որը հիմնական դառնապատումների մեծ հիմնականում շահագործել, թե տուրիստական ուղղություն հարթակցության, բայց եվ այնպես կլինի նաև այլ ընտրանքային ճանապարհներ ծանոթացնել։ Ես ճիշտ հասկացա, չէ, որ այն հատվածը, որը մեր ինքնիշխան տարածքից դուրս է, այդ կտորները մենք հնարավորություն ունենք կառուցել, որ այդ ճանապարհը նորից Կապան Գորիսը կտնենք, և այն ըստ էության համարյա այն հին ծրագծին նման էլի գա Կապանից բան։ Հիմա այս ամեն ինչը, որ խոսում ենք, ըստ էության մի քիչ ֆորս մաժորի հետ էլ կապված, բայց մի փաստորեն ստացվում է Սյունիքում շատ խիտ ճանապարհային ցանց է ստեղծում, որը շատ էական։ Այսինքն իմ ընկալումն է, որ ճիշտ է, իհարկե խելամիտ պիտի անենք ծախսերը, բայց ճանապարհը շատ չի, որտեղ ինչքան շատ ճանապարհ, այդքան հնարավոր հոսք, այդքան հնարավոր ներդրում, այդքան հնարավոր տնտեսական ակտիվություն, և պետք է հույս ունենանք նաև, որ հիմա այս ճանապարհները, որ կառուցում են, իհարկե Բեռնա հոսքերը հիմնականում հյուս Սարավը կսպասարկի, իսկ այս մնացած ճանապարհները այնքան տուրիստական հոսքեր կունենան, որ կծանրադառնա, որովհետև ակնհայտ է, որ այդ պոտենցիալը կա, երբ որ, այսինքն հիմա Սյունիքը ինչքան տուրիստ է ընդունում, դրա 10-ապատիկ, 20-ապատիկ, 100-ապատիկ, այսինքն գրավչության առումով, անվտանգության, խաղաղության հարցը լուծվի, այդտեղ կասկած էլ չկա ըստեղության, որ ահավոր մեծ հոսքեր են գալու, և լավա, որ մենք հիմիկվանից այդ սցենարին պատրաստվում ենք, որպեսզի այս մյուս ճանապարհները, այսինքն կոպիտ ասած Բեռնափոխադրման ճանապարհ մենք ընկալում ենք հյուսիս հարավի հիմնականում, այն մնացած ցանցը ընկալում ենք որպես տեղական փոխադրումների ճանապարհ և տուրիստական հոսքերի ճանապարհ, որը շատ լավ բան է, ստրատեգիական
պատկերացում է Սյունիքի զարգացման։ Երեք երանգավերակ քաջարանում, այնտեղ արագությունը 80 կլինի սիսակ քաջարանը հաշվարկային իրավությունը, մենք 100 ենք միջև դիտարկել, դրա համար եթե կնիշեք, մենք չփոխեցինք տեխնիկական պարամետրերի չափանիշները, որպեսզի դա նվազեցնենք ավելի դեռնային սարքենք, դրա համար մի փոքր պոյնտը նաև թաքստացվեց դա։ Եվ նաև հետաձգվեց։ Մենք այդ մասը հանրությանը չենք պարզաբանել, որովհետև մենք նախորդ տարի ասենք, որ միջև տարվա վերջ բանը արդեն շինարարություն կսկսվի, բայց ինչ տեղի ունեցավ, մեր միջազգային գործընկերները մի քիչ սկսեցին կասկածի տակ դնել, թե արդյոք պետք է ճանապարհը այդ մակարդակի ճանապարհն է, թե մի քիչ ստանդարտը իջացնենք, որպեսզի ավելի ժանանա, բայց մենք հետևողական աշխատեցինք, որ ասենք դա մեզ համար նաև ստրատեգիական նախագիծ է, ինքը պետք է բարձր կարգի ճանապարհը լինի։ Եվ լավ էր, որ ի վերջո ճիշտ ամիկից ձգվեց, բայց այդ հետևողական սկզբունքային քննարկում ունեցավ, և ի միջարյուս կարևոր էր, որ մենք նորից վերահամոզվեցինք, որ դա է ճիշտ սցենարը, այսինքն որ լինի ճանապարհ, որը մեր ունեցած ճանապարհներից, մեր իմացած և մեր ճանաչած ճանապարհներից ինքը շատ էական բանով կարգով բարձր է, և հույս ունենք, որ ամեն ինչ ժամանակին կիրականացվի, որը շրջադարձային նշանակություն ունի։ Հիմա իհարկե մենք այս փուլում կենտրոնանում ենք Սիսիան քաջարան հատվածի վրա։ Հիմա ի միջալ ձերեք մի հատ թեմա էլ քննարկեցինք տենց ոգի վրա, որը շատ զգայուն թեմա է, բայց տեսեք, այս այլ հյուսարավ և մյուս ճանապարհներ, այս մյուս ճանապարհների ակտիվ ցանցը մեզ հնարավորություն է տալիս, որ եթե մեր ժողովուրդը շատ դեմ չլինի, և պարզվի, որ տենց հնարավորություն կա, մենք Հայաստանում նաև վճարովի ճանապարհների մեխանիզմներ դնենք, որը այսինքն հիմա տեսեք, եթե մենակ հյուսիսարավը լիներ, տենց սցենար չենք կարող քննարկել, որովհետև պայմանը այլ ընդհանրապես ճանապարհ։ Հիմա տեսեք, մենք այս Սյունիքում ստեղծում ենք շատ բան, մեծ այլ ընդհանրապես ցանց, և այդ պայմաններում դա ես չեմ ասում, որ մենք կանենք դա, դա նաև մի քիչ հանրային քննարկման և այլն հարց է, բայց դա տեսականորեն մեզ համար ստեղծում է հնարավորություն։ Հիմա իսկապես մենք շատ լավ փուլ ենք մտել, և հիմա Սիսիան քաջարանի ընթացքը ապահովելու արդեն պետք է Վայոց ձորը Արատի մարզի այդ հատվածներն էլ իրականացնենք, որը արդեն էականորեն իրադրությունը կփոխի, ոնց որ մեր ժողովուրդը ասում է, գործի մեջքը կոտրած կլինենք արդեն, որը լրիվ ուրիշ տրամվանության մեջ կաշխատի։ Եվ ի միջալոց ես կարծում եմ, որ եթե մեր մտքով անցնում է տենց բանից, մեր մտքով անցնում է, որ այդ հյուսարավը վճարովի և այլն, մենք ես շատ խիտ այլընտրանքային ցանց ունենալու տրամվանությունը ուրիշ տեղերում էլ պետք է լինի, այսինքն միշտ մարդը պետք է ունեն այլընտրանք, որը իր որակով բանով ընենք չի, որ մարդը պետք է տարապի այդ անվճար ճանապարհին, հա, ցանկության, այսինքն բանը լինի, արագության հարցը լինի, ինչի, որովհետև եթե մենք մեր ակնկալած որակով հյուսիսարավը ստեղծում ենք, ես ենթադրում եմ, և դա նաև մեր ցանկությունն է, շատ մեծ միջազգային հոսքեր են մտնելու այդտեղ, և կարող է օբյեկտիվ լինի անհրաժեշտությունը, որ մենք տեղական հոսքերը, ինչպես ասացի, հնարավորինս այդտեղից դուրս բերեն, որ միջազգային հոսքերը մենք կարողանանք ընդունել և բանալ, և ճանապարհել։ Էլ չեմ ասում խաղաղության խաչմերուկ նախագծի բարեհաջող գործարկումը, այդ խնդիրը ավելի է սրել, որովհետև մեծ հոսքեր են մտնելու և հյուսիսից հարավ, և արևելքից արևմուտք, և հակառակ ուղություններով, ու մենք պետք է այս այլընտրանքային ցանցը հնարավորինս զարգացնենք, որպեսզի կարողանանք, եթե վճարովի այդ ավտոբանի ինստիտուտը կարողանանք ներդնենք, որը շատ դա ինչով է կարևոր, դա կարևոր է, որ ինքը անդադ եկամուտներ կգեներացնի, որ ճանապարհը նույն ստանդարտի մեջ, նույն վիճակում հնարավոր է լինի պահել, սպասարկումի իրականացնել, որը շատ էական գործ է, պետք է մտածենք այս մասին, էլ եմ ասում, մարդիկ թող չընկալեն, որ մենք տենց որոշում ունենք, անկեղծորեն մենք չունենք տենց որոշում, մենք նոր մտածում ենք, իհարկե դա էլ եմ ասում, լայն հանրային քննարկում կլինի, փորձագիտական, տնտեսական, բոլոր նյուանսները հաշվի կառնենք, բայց դա էլ է շատ կարևոր, որ երկրում կան մեկը չի շտապում, ուզում է այս բնությունը վայելելով
կանգնելով, սուրճ խմելով եւ այլն է ճամփորդի, մյուսը շտապում է եւ պատրաստավճար է այդտեղով։ Մի շարք պատվաստերում թե Արարատի մարզում, թե Վայոց ծորի եւ Սյունիքի մարզում իրականացված աշխատանքները բերել են նրան, որ Կապանի գործընկերները կասեն, օրինակ Կապանից առնվազն 1 ժամ շուտ են հասնում Երևան, որը իրականում տնտեսական առումով իրական առնվազն 1 ժամ իրատեսական 4 ժամում իրատեսականը նախկինում ինչքան է 6-ը 6-ը 5 դարձավ ճանապարհին ասում, այսինքն այդ ամբողջ աշխատանքը մի շարք ավելյալ տնտեսական կներեք Միչայլոց էս բանը վերին խոտանումը շրջանցող է, երեք ես տեսա ինքն էլ էականորեն ժամ կրճատելու է, գոնե իմ հաշվարկով մի 10 րոպե էլի կկրճատվի ճանապարհը, ու ավելի հեշտ ճանապարհը։ Այդ ընդհանրապես ես այսօր նոր գալիս մտածում էի, այդ ընդհանրապես բանը էլ մենք ոչ միտեղ մի ճանապարհի հույսին չի կարելի, որովհետև ճանապարհը դա իմի կարա սողան կլինի, կարա բուք լինի, կարա խցանումը, հա ինչ ասես կարա լինի, այսինքն դա մեր հիշում եք մենք մեր բանը Միչայլոց մի տարի ու կես առաջ, այսինքն այն ժամանակ եւ անձամբ ես մեքենա եմ վարում, ես զգում եմ, որ մեր ճանապարհները արդեն չեն իրիկ, որովհետեւ տենց բան ես երկար մեքենա եմ վարել, տենց բան չի եղել, որ օրինակ ասենք Իջևանից Երևան գնալիս բան ունենաս, դու այդ նախախցանումային վիճակի զգացողություն ունենաս, եւ մենք հետո քննարկեցինք, որ մեր ճանապարհային ցանցի բան ենք զարգացման ռազմավարություն պետք է ընդունենք, իմ կարծիքով ճիշտ եզրակայության եկա։ Մենք ասենք եկեք ոչ թե եղած փողը դնենք, եղած ճանապարհները լայնացնենք, այսինքն դա էլ որտեղ հստակ լայնացնում ենք, այլ հնարավորինս այլ ընտրանքներ ստեղծենք, որը նաև տնտեսական էֆեկտ կունենա բազմաթիվ բնակավայրերի համար։ Հիմա ասենք նույն լծեն բնակավայրը, որը ինչ որ առումով մեկուսացած ա եղել կամ Նորավանը կամ մյուս Շամբ եւ այլն, հիմա տնտեսական հոսքեր են մտնում, մարդիկ ասում են, չգիտեմ, հաց են առնում, միտք են առնում, լիցքավորում են կամ տարբեր, այսինքն դա տնտեսական ֆակտորը, եւ իմ կարծիքով շատ լավ եզրակայության եկանք, որ մենք ցանցի վրա պետք է դնենք շեշտը եւ ոչ թե մեր ունեցած ծմի ճանապարհը հնարավորինս լայնացնենք։ Այդ ճանապարհային ցանցը նաեւ Հայաստանի բացահայտման պրոցեսը, որովհետեւ ասենք Հրազդանից բջնի այդ ճանապարհը աննկարագրելի մի անծանոթ, ըստ էության անծանոթ Հայաստան էս բացահայտում, մանավանդ հաշվի առնելով նաեւ բջնի ահռելի էլի զբոսաշրջային պոտենցիալը, որը հույս ունեմ արդեն արտահայտվում։ Հաջորդ հարցը, որ երեկելի խոսում էինք, որ այնուամենայնիվ մենք ավտոմեքենաների բեռնվածության ստանդարտների հարցը պետք է լուծենք եւ այդ սարքերը պետք է տեղադրենք։ Քաջարանից մինչեւ Ագարակ 18 թվական ցեսկոն մի կտոր է մնացել 1.5 կիլոմետր, որը նախատեսում ենք այս տարի հիմնանալու կնփակել, բայց տեսնում եք երբ բեռնվածի գիծը ինչքան մեծ արտոնալիքներ առաջացած է մյուս կողմը, ինքը նույնիսկ մի հատ փոշ չկեր ամբողջ գծի։ Միչայլոց այդ ճանապարհն էլ երեկվա Հայաստանի բացահայտում էր, որովհետև ես այդ ճանապարհով չէի անցել ոչ մի անգամ, համոզված եմ Հայաստանի մեծ մասը այդ ճանապարհն էր անցել, եւ գիտեք մեծ հաշվով խաղացան խաչմերուկ նախագիծը իրագործվելու է, հարցը այդ չի, հարցը ժամանակի հարցն է, թե երբ։ Այսօր ես աշխարհի տարբեր երկրների ղեկավարներից նամակներ եմ ստանում խաղացան խաչմերուկ նախագծին, մենք այդ նախագիծը ներկայացրել ենք եւ շատ դրական ֆոն է ստեղծվել խաղացան խաչմերուկ նախագծի շուրջ։ Մեծ հաշվով ինչի մասին է, մեծ հաշվով 21-րդ դարը մարդկանց ազատ հաղորդակցության մասին է, բայց այդ հաղորդակցությունը ունի որոշակի կանոններ, այդ կանոնները կարող են եւ ամբողջ աշխարհն է դրա վրա։ Այսօր Միչայլոց ասեմ, աշխարհի բոլոր երկրները աշխատում են հոսքերը իրենց միջով տանելու ուղղությամբ, որովհետև այսօր դա եւ անվտանգության գործոն է, եւ տնտեսական զարգացման գործոն է, այսինքն շատ էական է, եւ կայունության գործոն է, եւ մենք պետք է այս տրամաբանությանն է, եւ խաղացան խաչմերուկ նախագիծը հենց Սյունիքի զարգացման, մենք պատրաստվում ենք, տեսեք, այս շատ կարեւոր բան է, որ խոսվում է, մենք այսօր այս հսկայական ներդրումային ծրագրերը որ անում ենք ոչ միայն Սյունիքում, այլև մնացած բոլոր մարզերում, որովհետև խաղացան խաչմերուկ ինքը չի ենթադրում մի տեղից, ինքը ենթադրում է շատ տեղերից, շատ տեղեր գնալու հնարավորություն, եւ շատ կարեւոր է, որ
հիմա ամենակարևոր արձանագրումը այն է, որ խաղաղության խաչմերուկ նախագծի շուրջ շատ դրական միջազգային ընկալում է ձևավորվում։ Եվ նաև ես համոզված եմ, որ այդ նախագիծը իրականացվելու է, այստեղ իհարկե պետք է նաև տարածաշրջանային երկրները մենք էլ որոշակի ճկունություններ ցուցաբերենք եւ մեր մատնանշած սկզբունքների շրջանակում երկրների ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն եւ հավասարություն, ինչը հիմա ամեն օրվա հետ ավելի տեսանելի է, քան նախկին։ Այնպես որ պետք է պատրաստ լինենք, այո, մենք ծովաբար մեր տրամաբանությունն ինչ է եղել, պատրաստ լինենք վատ զարգացումների, եւ երբ որ լավ զարգացումներ են եղել, պատրաստ պարզվելա, որ մենք չենք կարողանում օգտվել, իհարկե մեր անվտանգության ընդհանուր համակարգը պետք է շատ էականորեն ուժեղանա, շատ էականորեն գործունակ դառնա, բայց մենք առնվազն նույն չափով պետք է նաև լավ զարգացումների պատրաստենք, որ երբ որ այդ լավ զարգացումը կա, չպարզվի, որ մենք չենք կարողանում դրա